Առաջինի եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Բաժանորդագրվեք մեր լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե երեք նախնական տվյալներով զենքի օգտագործման կանոնների խախտման հետևանքով հրազենային վիրավորում է ստացել զինծառայող վիճակը ծայրահեղձաններ է։ Դեպքի անգամանքները լիարժեք պարզելու համար քննություն է ընթանում։ Զինծառայողը տեղափոխվել է Երևանի զինվորական կենտրոնական հոսպիտալ ենթարկվել վիրահատության։ Զինծառայողի վիրավորման դեպքով քննչական կոմիտեն քրեական վարույթ է հարուցել։ Ռազմական ոստիկանության տվյալներով զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքի ավագի օգնական պարտադիր ժամկետային զինծառայողը շարքայինին ամրակցված ինքնաձիգը լիցքաթափելի սարցակել է մեկ կրակոց, ինչից զինծառայողը գլխի հատվածում վիրավորվել է։ Դիրքի ավագին ձերբակալել են, կատարվում է քննություն։ Եթե դատարանը անհապաղ միջոցներ չձեռնարկի, Լեռնային Ղարաբաղի հայերը անհնարին ընտրության առջև կկանգնեն, թողնել իրենց պապական տները կամ մնալ այնտեղ և սովամահ լինել։ Հագայի միջազգային դատարանում այդ մասին ասել է Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը։ Նրա խոսքով նախագահ Ալիևը բացահայտորեն պահանջել է, որ հայերը հեռանան։ Նա պնդել է, որ Ադրբեջանի հիմնական նպատակը հայերին վտարելն է։ Նա ասել է, որ ոչ մի երկ չի երկվելու հայերենով և այսուհետև ադրբեջաններենն է իշխելու այս հողում։ Հոսանքի և գազի մատակարարումների դադարեցումները նախատեսված են հանգեցնելու այդ արդյունքին, ասել է Եղիշե Կիրակոսյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ղազախստանում փետրվարի 2-ից 3-ը կմասնակցի Եվրասիական տնտեսական միության միջկառավարական խորհրդի նիստին։ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը Ալմատի կմեկնի փետրվարի 2-ին։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը Սուրբ Պետրոսի հրապարակում կրկնել է Լաչինի միջանցքի վերաբերյալ իր կոչը, հիշեցնելով, որ հարավային Կովկասում Լաչինի միջանցքում ծանր հումանիտար իրավիճակ է։ Միջազգային մակարդակով բոլոր ջանքերը պետք է գործադրվեն խաղաղ լուծումներ գտնելու համար, հանուն մարդկանց բարօրության, ասել է Ֆրանցիսկոս Պապը։ Լաչինի միջանցքի շուրջ տիրող իրավիճակը խոչընդոտ է Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացի առաջխաղացմանը, ասել է Եվրոպայի ու Եվրասիայի հարցերով պետք արտուղարի տեղակալ Քերեն Դոմֆրիդը։ Ընդգծել է, Լաչինի միջանցքի արգելափակման հարցն առաջնային էր պետք արտուղար Բլինքենի, Ադրբեջանի ու Հայաստանի առաջնորդների հետ վերջին հեռախոսազրույցներում։ Պետք արտուղարը կոչ է արել անհապաղ վերաբացել միջանցքը և ընդգծել առևտրային և մասնավոր անխոչընդոտ երթևեկի կարևորությունը, միաժամանակ բացասական գնահատելով ռուս խաղաղապահների դերը։ Փող պետքարտուղարը նշել է, թե պատրաստ են ամեն կերպ օգնել, գիտակցելով, որ խաղաղությանը հասնելու ծանր որոշումները պետք է կայացվեն Երևանում և Բաքվում։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Դայան Ֆայնշթայնը հայտարարել է, թե Ադրբեջանը պետք է անհապաղ դադարեցնի Լեռնային Ղարաբաղի շրջափակումը։ Ոչ մի արդարացում չկա Պարենի դեղորայքի և առաջին անհրաժեշտության այլ պարագաների մատակարարումները դադարեցնելու համար։ Տարածքային վեճերը չեն կարող լուծվել բնակչությանը սովամահ անելով, այլ միայն լուրջ բանակցությունների միջոցով, նշված է սենատորի հայտարարությունում։ Ըստ կոնգրեսականի, Բայդենի վարչակազմը պետք է ուժեղացնի ճնշումը նախագահ Ալիևի նկատմամբ, որպեսզի նա վերջ դնի այս աղետալի քաղաքականությանը։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը հաստատել է Լաչինի միջանցքով երթևեկությունն անհապաղ վերականգնելու անհրաժեշտությունը։ Նա ընդգծել է հասանելիության արդյունավետ և ճկուն պայմաններ մշակելու անհրաժեշտությունը, որոնք կողմերին հնարավորություն կտան առաջնահերթ հասանելիություն ունենալ նրանց, ովքեր մարդասիրական օգնության և մարդու իրավունքների պաշտպանության կարիք ունեն։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, թե հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը առաջնահերթություն է։ Ռուսաստանը, որն անմիջականորեն սահմանակից է հարավային Կովկասին, շահագրգռված է այդ տարածաշրջանի կայունությամբ և բարգավաճմամբ, փոխշահավետ օգտագործմամբ և տրանսպորտային, լոգիստիկ, առևտրաներդրումային, տեխնոլոգիական հնարավորությունների բացահայտմամբ։ Հենց դրան են ուղված մեր դիվանագիտական ջանքերը, նշել է Լավրովը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գրասենյակի ներկայացուցիչներն այցելել են Ադրբեջանում պահվող հայ գերիներին։ Նշենք, որ նախորդ այցը եղել էր դեկտեմբերին և գերիներին հնարավորություն էր տրվել հեռախոսազանգ կատարել։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ այսօր ընտանիքի հետ վերամիավորվելու նպատակով Արցախից Հայաստան է տեղափոխվել 19 քաղաքացի։ Հիշեցնենք, Կարմիր խաչի ուղեկցությամբ Հայաստանից Արցախ և հակառակ ուղղությամբ քաղաքացիներ էին տեղափոխվել նաև հունվարի
27-ին. Իսկ 3 Արցախի տարբեր Արցախից տարբեր ախտորոշումներով 6 հիվանդներ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ տեղափոխվել են Հայաստանի տարբեր բուժ հաստատություններ. Մինչև այսօր Արցախից Հայաստան է տեղափոխվել ընդհանուր 55 հիվանդ. Արցախում 8 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքներում. 12 չափ ազբուժարու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, 5-ը ծայրահեղ ծանր։ Շրջափակման մեջ 183 երեխա է ծնվել։ Պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով 530 քաղաքացի զրկվել է վիրահատվելու հնարավորությունից։ Տնտեսական բարդ իրավիճակի պատճառով նախնական 4700 մարդ կորցրել է աշխատանքը եւ եկամտի աղբյուրը։ Արցախցի փաստաբան Ռոման Երիցյանը Արցախի մի շարք տնտեսվարող սուբյեկտներից տեղեկացել է, որ զգալի գումարի դիմաց նրանք մոտ 35 միլիոն դրամ արժողությամբ գույքի տեղափոխում են փորձել ձեռնարկել խաղաղապահ զորամիավորման որոշ ծառայողների օգնությամբ։ Սակայն վճարը ստանալով հանդերձ արգրավել են փոխանցման ենթակագույքը եւ հրաժարվել տրամադրել։ Այսուհետև հարցը լուծելու համար խաղապահ զորամիավորման բարձրաստիճան պաշտոնյաները խոշոր չափերի գումարներ են փորձել շորթել, սակայն ստանալով մերժում տեղեկացրել են, թե իբր գույքի մի մասը ոչնչացվել է, իսկ մյուս մասը դարձել անպիտան։ Միացյալ Նահանգները ողջունում է գործընկերների, այդ թվում Եվրամիության ջանքերը, միտված տարածաշրջանում վստահության ձևավորմանը եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ուղղակի երկխոսության համար նպաստավոր միջավայրի ապահովմանը։ Այս մասին հայտնել են Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատնից։ Ռադարի հարցինի պատասխան դեսպանատնից նշել են, թե Միացյալ Նահանգները հանձնարարում է Հայաստան-Ադրբեջան խաղաղության բանակցություններին։ Հանուն Հանրապետության կուսակցության պատվիրակությունը մեկնել է Վրաստան կարևոր պետական եւ ոչ պետական գերատեսչությունների հետ հանդիպումների։ Վրաստանը ռեգիոնալ կայունության ոչ պակաս շահառու է, քան Հայաստանը, որովհետեւ հնարավոր որևէ էսկալացիան եւ մեծ ապակայունացում անկասկած թիրախավորելու է նաեւ Վրաստանին։ Մի շարք գործոնների բերումով նշել է կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Վահան Հունանյանն է Twitter-ում մտահոգություն հայտնել Երուսաղեմի քրիստոնեական կրոնական հաստատությունների վրա վերջին բռնությունների եւ վանդալիզմի կապակցությամբ, որոնք ուղղված են հայոց պատրիարքարանի եւ հին քաղաքի հայ բնակիչների դեմ։ Հիշեցնեմ, Երուսաղեմում փորձել են բարձրանալ հայոց պատրիարքարանի տանիք եւ հանել խաչակիր եւ հայաստանի դրոշներ, ինչպես նաեւ երկու հարցակում են գործել հայերի նկատմամբ։ Երուսաղեմի հայոց պատրիարքարանի դիվանապետ հայր Աղան Գոգչյանի փոխանցմամբ հունվարի 28-ի ու ժերեկոյան հրեա երկու ծայրահեղական հայոց պատրիարքարանի փողոցով լացի պատ գնալիս հայոց բանկի դիմաց նախ փորձել են խոչընդոտել երթևեկը, ապա դուրս գալով ճանապարհից հարվածել են աշխատանքից տուն վերադարձող հայ երիտասարդների ավտոմեքենային, բղավելով. «Սա մեր երկիրն է, գնացեք մեր երկրից»։ Նրանցից մեկը արցունքաբեր գազ է կիրառել, ապա երկուսով փախուստի են դիմել։ Ոստիկանները հայտնաբերել են հրեա ծայրահեղականներին ու ձերբակալել։ Դեպքից մեկ ժամ անց հրեա ծայրահեղականների մի ուրիշ խումբ փորձել է մագլցելով բարձրանալ հայոց պատրիարքարանի տանիք։ Այդ պահին վանքի դիմաց գտնվող հայ երիտասարդները մոտեցել եւ արգելել են։ Ծայրահեղականները փախել են, բայց շուտով վերադարձել այլ խմբով, այս անգամ դիմակավորված։ Ոստիկանությունը ծեծել է մի քանի հայերի, մեկին ձերբակալել։ Գևորգ Քահկեջյանին ազատ են արձակել պատրիարքի միջամտությամբ։ Իսկ Մոսկվայում այսօր արգելել են գործող հայ ավանդական նժդեհ պարախմբի «Իմ անունս է պայքար» խորագրով համերգը։ Գագիկ Գինոսյանի փոխանցմամբ մի քանի օր առաջ ոհմակային ոռնոցներ էին արձակվել խմբի անվան շուրջ, իսկ այսօր հայտարարել են, թե համերգասրահում ականկա տեղադրված։ Մի քանի ժամ Մոսկվայի ձմեռային սառնամանիքին եւ հանդիսատեսին եւ նժդեհ խմբի անդամներին սառեցնելուց հետո վերջնականապես հայտարարվել է, որ համերգն անցկացնել անհնար է։ Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում ողբերգական հրդեհի հետևանքով տուժած եւ վերակենդանացման բաժանմունքում գտնվող զինծառայողը տեղափոխվել է հիվանդասենյակ։ Երկուսի վիճակը ծայրահեղ ծանր էր գնահատվում, սակայն այժմ 3-ն էլ տեղափոխվել են հիվանդասենյակ։ 2022 թվականի հունվար-նոյեմբեր ժամանակահատվածում Հայաստանում սահմանային հատումների հաշվեկշիռը դրական է։ Այս մասին առաջին լրատվական եզրույցում նշել է վիճակագրական կոմիտեի մարտահարմարի ժողովրդագրության բաժնի պետ Կարինե Կույումջանը։ Ընդհանուր առմամբ սահմանահատումների դրական հաշվեկշիռը կազմել է 28637։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։
Իրանում Ադրբեջանի դեսպանությունն ամբողջությամբ դադարեցրել է գործունեությունը, փոխարտգործնախարար Խալաֆ Խալաֆովի փոխացմամբ դեսպանատանը մնալու է 5 մարտ շենքի և գույքի պահպանության համար։ Հունվարի 27-ի առավոտյան Թեհրանում Ադրբեջանի դեսպանատանը 1 մարտու կյանք հլածինված միջադեպը պաշտոնական Բաքուն որակել է ահաբեկչություն։ Իրանական իշխանությունները հայտնում են, որ միջադեպի պատճառը հարձակվողի ընտանեկան խնդիրներն են։ Իրանի պաշտպանության նախարարությունը 3 հաղորդել է Սպահան քաղաքում գերատեսչության արտադրական գործարաններից մեկի վրա անօթաչու թռչող սարքերի կողմից անհաջող հարձակման մասին։ Ըստ հաղորդագրության հրթիռներից մեկը խոսվել է հակաօդային պաշտպանության համակարգով, եւս երկուսը հայտնվել են պաշտպանական թակարդների մեջ եւ պայթել։ Վնասվել է արտադրամասի տանիքը։ Պաշտոնական հայտարարության մեջ Թեհրանը չի նշում, թե ում կողմից է եղել այս հարձակումը։ Wall Street Journal-ի փոխանցմամբ հարձակման հետևում կանգնած է Իսրայելը։ Բարբերականի տվյալներով սա Իսրայելի առաջին հարվածն է այն բանից հետո, երբ վարչապետ Բենյամին Նեթանյահուն անցյալ ամիս վերադարձել է իշխանության։ Al Arabia հերուստա ալիքն էլ նշել է, թե ամերիկյան ռազմաօդային ուժերը եւ մեկ այլ երկիր մասնակցել են Իրանի ռազմական համալիրի վրա անօթաչու թռչող սարքերի հարձակմանը։ Միջդեռ Ջերուսալիմ Փոստը պնդում է, որ հակառակ Իրանի պնդումներին Սպահանում անօթաչու թռչող սարքի հարձակումը շատ հաջող է եղել։ Միջադեպի կապակցությամբ New York Times-ն էլ հայտնել է, թե հարձակումը եղել է հենց Իրանի տարածքից։ Անհայտ ինքնաթիռները գնդակոծել են իրանական բեռնատարները, որոնք Իրաքից ուղևորվում էին Սիրիա, դեպքը տեղի ունեցել Բուքեմ Ալանցակետի մերձակայքում։ 25 բեռնատարները զենք էին տեղափոխում Իրանի աջակցությունը վայելող խմբավորումներին։ Վրաստանի գլխավոր ընդդիմադիր ուժը նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի աջակիցներին միավորող ազգային միացյալ շարժումը նոր առաջնորդ ունի։ Ներկուսակցական ընտրությունների արդյունքում կուսակցության նախագահի պաշտոնում են տրվել Լևան Խաբեիշվիլին։ Նրա օգտին քվեարկել է ներկուսակցական ընտրությունների ավելի քան 40,000 մասնակիցների 52%-ը։ Կուսակցության գործող ղեկավար Նիկա Մելայի օգտին 40%-ը։ Անկարան ոչ մի կործանից չի ստացել Միացյալ Նահանգներից, ոչ էլ նրանց համար վճարված գումարները, հայտարարել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Նրա խոսքով թեև խոստացվել է F-35 ինքնաթիռներ, վճարվել է մոտ 1 միլիարդ 400 միլիոն դոլար, ինքնաթիռներ չկան, գումարը չի վերադարձվում։ Նշենք, որ գործարքը պետք է բանակցվի Կոնգրեսում, որտեղ այն ունի ուժեղ հակառակորդներ։ Թուրքիայի Միացյալ Նահանգների դեսպանատունն իր քաղաքացիներին նախազգուշացրել է Ստամբուլում եկեղեցիների, սինագոգների և դիվանագիտական ներկայացուցչությունների վրա հնարավոր հարձակումների մասին։ Հատկանշական է, որ սա վերջին 4 օրվա ընթացքում երկրորդ նման ծանոցումն է Եվրոպայում ղուրանի այրման դեպքերից հետո։ ՆԱՏՕ-ի ռազմական կոմիտեի ղեկավար Յերոբ Բաուերը հայտարարել է, թե Հյուսիսատլանտյան դաշինքը պատրաստ է Ռուսաստանի հետ ուղիղ դիմակայության։ Նիդերլանդների ռազմածովային ուժերի ծովակալը հայտարարել է, ՆԱՏՕ-ն կենտրոնացել է վերազինման վրա, քանի որ Պուտինի նպատակները դուրս են Ուկրաինայից։ ՆԱՏՕ-ի անդամ երկրներն ուղղակիորեն չեն մասնակցի Ուկրաինայի հակամարտությանը և Գերմանիայի կառավարությունը կիսում է կարծիքը, որ էսկալացիան անընդունելի է։ Նման խոստում է տվել Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը։ Քաղաքական գործիչը խոստացել է կանխել նման էսկալացիան, նշելով, որ Գերմանիայի կառավարությունում այս դիրքորոշումը կիսում են բոլորը, այդ թվում արտգործնախարարը։
Ucrainei nahagah Vladimir Zelenski în haita arele vor îi ierkri în antrajește zenki aragat sfat smata kararum ev nor tesaki zenk rusakan harcakum nerin dimakaelu hamar. Nera hoskovira viciaka Donetski șerjani arevelian hat fatsum, șat barte. Aintegan tad rusakan harcakum neren asele Ucrainei nahagah. Maki pastakanneri harcerov geraguin haznakatar Filippo Grandin kartsume vor Ucrainei iradartsutyunneri kapaktsutyamb Evropan petk e patrastvi pastakanneri nor alikin. Hanznakatari grasenyaka haytnel e vor rus-ukrainakan paterazmi meknarkits Ucrainaits evropakan yerkerner e artagaghtel mot 8 milion pastakan. Ucraina a zimbat ujeri glhavor shtabi tavialnerov paterazmi skzbits ukrainasinerin hajoghvel e vnasazertsel 126800 rus zinvori. Ոչնչացվել է 3205 տանկ, 6378 զրահամեքենա, 2202 հրետանային համակարգ, համազարկային կրակի 453, հակաօդային պաշտպանության 221 համակարգեր, 293 ինքնաթիռ և 284 ուղղաթիռ. Եվ մի քանի մարզական նորություն, Նովակ Ջոկովիչը 10-րդ անգամ նվաճել է Ավստրալիայի բաց առաջնության չեմպիոնի տիտղոսը, եզրափակչում հաղթելով աշխարհի 4-րդ ռակետ Հույն Ստեֆանոս Ցիցապիսին։ Ջոկովիչը 22-րդ անգամ է հաղթել մեծ սաղավարտի մրցաշարերում և հավասարվել իսպանացի Ռաֆայել Նադալին այս ցուցանիշով։ Վեյքան Զեյում ավարտվել է շախմատի մրցաշարը վերջին 13-րդ տուրում Լևոն Արոնյանը սպիտակներով մրցել է իրանցի Փարհամ Մախսուդլուի հետ և պարտվել բաժանելով 7-ից 8-րդ տեղերը։ Մրցաշարի հաղթող է դարձել նիդերլանդցի Անիշ Գիրին, աշխարհի չեմպիոն Մագնուս Կարլսենը միայն 3-րդն է։ Ալաշկերտը երկկողմանի համաձայնությամբ խզել է պայմանագրերը 5 ֆուտբոլիստների հետ։ Երևանյան թիմում իրենց ելույթները չեն շարունակի Արման Մելիքսեթյանը, Սերգեյ Ռևյակինը, Վահագն Այվազյանը, Ռումյան Հովսեփյանը և Բուրբանո Կաստիլյոն։ Եվ Հայաստանում առաջին անգամ կանցկացվի սպորտային մարմնամարզության Եվրոպայի առաջնություն, հաղորդում է Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիայի մամուլի ծառայությունը։ Առաջին լրատվականի եթերում դուք դիտում էիք լուրերը։ Մի մոռացեք բաժանորդագրվել մեր YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից մեկը։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Տաղավարում աշխատում էր Արթուր Աղաբեկյանը, եղեք առողջ ու ապրեք խաղաղ, հաջողություն։